Աշխատանքային խորհրդակցության առաջին զեկուցողն աշխատակազմի ղեկավարն է, վերջինս ներկայացնում է նախորդ շաբաթ կատարված աշխատանքները ու կազմակերպված միջոցառումների մասին։ Հուլիսի 29-ին կազմակերպված համապետական շաբաթօրյակի արդյունքներն էլ ներկայացնում է Մարզպետի տեղակալ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում ստեղծված մարզային հանձնաժողովի նախագահ Հովհաննես Թադևոսյանը։ Թադևոսյանը տեղեկացնում է, որ շաբաթօրյակին մասնակցել է մարզի շուրջ 250 կազմակերպություն, 13,000 մարդ ու մաքրվել է 120 աղբի տեղամաս։ Աշխատանքներում ներգրաված է եղել 125 տեխնիկա։ Հովհաննես Թադևոսյանը նշում է, որ կատարված աշխատանքներն օպերատիվ կերպով լուսաբանվել են։ Մարզպետն էլ շնորհակալությունը հայտնեց բոլոր այն համայնքներին ու կազմակերպություններին, ովքեր ակտիվորեն մասնակցել են շաբաթօրյակի աշխատանքներին։ Նորմալ լուսաբան է դա, նաև որ մեր շնորհակալությունը կայքեջը մանկական տեղադրում եք, բացի ծառայությունների, նաև դրամիջոցների մարզային և համայնքային, բոլորին մեր շնորհակալությունն է կայքում, նորմալ լուսաբան է դա։ Օրակարգի հաջորդ կետով Մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը տեղեկացնում է, որ երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակապահովման ծրագրի շահառու ունեցող մարզի գյուղական համայնքներում հանգամանորեն գույքագրումը շարունակվում է կատարվելու, արդյունքներն էլ ներկայացվել են կառավարությանը։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության հաշվապահական հաշվառման բաժնի պետ Արտավազ Բեժանյանի զեկույցն էլ սեփական եկամուտների հավաքագրման էր վերաբերում։ Նշվում է, որ խոշորացման ենթակա համայնքներում հավաքագրումը թերի է կատարվել։ Օգոստոսի 1-ի դրությամբ մենք պլանը նախորդ տարվա համեմատ գերակատարել ենք 69%-ով, այս օգոստոսի 1-ի դրությամբ մուտք եղել էին 29.2 միլիոն դրամ, անցած տարի եղել է 868 միլիոն դրամ։ Պլանի դիմաց։ Այս տարվա պլանի դիմաց մենք հետ ենք… Հաջողական է պլանի դիմաց։ 991.3 միլիոն դրամ են ատեսված, մեր գումարը հավաքած 929.2 միլիոն, կատարման տոկոսը 93.7%։ Մայց ո՞վ էր հաջողական։ Չհավաքագրված գումարը քանի 62 միլիոն է։ Որից ո՞վ էր։ Ժողի հարկ պլանը 181, հաստացի մուտքը 150, կատարման տոկոսը 72%։ Այսինքն 30 միլիոն դրամ։ 31.3 միլիոն դրամ։ Պլանի դիմաց հետ ենք։ Խիստ հետևողական աշխատանքներ իրականացնելու հանձնարարական ստացան փող մարզպետները։ Սարճապ էլ 49%, ամենամեծ համայնքներից։ Պետրովկա 44%, Պաղախպուր 45%, Արծնի 41%, Պրիգորն 48%, հիմնական բոլորը Տաշիրի շրջանի համայնքներից են։ Ես մի քանի նշումներ եմ արել, որը նաև անընդունելի է մեզ համար, չի կարող 10-12% հողի գույքի վարձակալության գումարն էլ լինի։ Մարդը եթե իր պարտականությունը չի կարողանա կատարել, այդ համայնքում ի՞նչ ներդրման մասին է խոսքը, ի՞նչ ծրագրերի մասին է խոսքը։ Եթե մարդը ի վիճակի չի պրիմիտիվ պարտականություն կատարել, համայնք ունենք լուրջ ներդրումային ծրագիր ենք անում, այսօր, այլ եղար, մենք թիվը կնայք անպայման, կզանիք այդ համայնք է կաղար այդ անպայման խոսում։ Խոսում եմ, պահանջում եմ, որ պետությունը բան չի անում, մենք էլ մեր պարտավորությունները չենք կարող անկատարել, գյուղացիները ասում են, ինչ անում պետությունը, որ մենք մեր հարկերը տանք եւ այլ եւ այլ, բայց լուրջ ծրագիր են անում։ Վերջին տարիներին չեն հիշում, երբ նման ծրագիր եղել այդ համայնքում, բայց ինձ ներին ես պարտականությունը պատահել։ Ամփոփելով խորհրդակցությունը, մարզի ղեկավարը հանձնարարեց 20-օրյա ժամկետում ամփոփ տեղեկատվություն կազմել վերջին 1 տարվա ընթացքում մարզի համայնքներում իրականացված ներդրումային ծրագրերի վերաբերյալ տնտեսական շարժի մասին, վերլուծություններ կատարել համայնքների զարգացման պոտենցիալ հնարավորությունների մասին, համախմբելով բոլոր մասնագետներին, ովքեր կարող են իրենց լուման ներդնել համայնքների զարգացման գործում։ Բոլոր մեծ ու փոքր համայնքներից պետք է հստակ ինֆորմացիաներ վերջին 1 տարում կատարված աշխատանքների մասին և անելիքների մասին, ախոսքս վերաբերում է նաև ապագայի, ովոր մտադրություն ունի։ Դի բոլոր կարող ուժերի, չնայեմ նա բիզնեսմեն անա, չգիտեմ ունի, ուսուցիչ անա, բժիշկա, նա չգիտեմ ինչ ոլորտի մասնագետա, եթե կարող ուժա, պետք է նաև գույքագրում կատարել։ Փորձենք այդ կարող ուժերի գտնենք, այդ կարող ուժերի հնարավորությունները ճիշտ օգտագործենք համայնքի համար։
շատ կարևոր խնդիր է։ Խորհրդակցության ավարտին հնչեցին այլ զեկույցներ, մարզի ղեկավարն էլ հանդես եկավ այլ հանձնարականներով։ Անիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։